Առաջինը 23 թվականի նոյեմբերին տեղի ունեցած էլեկտրամատակարման կարճատև ընդհատումը, որի պատճառը պատճառների ուսումնասիրման համար ստեղծվեց հանձնաժողով, խոսքը գնում է կառավարության նիստի անջատման մասին։ Եվ հետաքննության արդյունքում պարզ դարձավ, որ անջատումը տեղի էր ունեցել Բեցում կատարվող աշխատանքների պատճառով։ Արդյունքում հոսանքազրկվել էր հանրապետության մոտ 1/3-ը և հեծի պատասխանության դաշտից դուրս էր։ Սա հանձնաժողովի եզրակացությունը, գործող հանձնաժողովի, որ ուսումնասիրել է տվյալ վթարը, եզրակացությունը իմ ձեռքի տակ է, ով որ ցանկանում է, խնդրեմ, ես կարող եմ եզրակացությունը տրամադրել, դուք ծանոթանաք։ Հանձնաժողովի կազմում եղել են և նախարարության աշխատակիցներ, և Բեցի աշխատակիցներ, հանձնաժողովի կողմից համար տրամադրված է, ուսումնասիրությունը ամբողջովին կատարվել է։ Այս սլայդում կարող եք տեսնել 2023 և 24 թվականների ընթացքում Բեցի կողմից ինչ-որ աշխատանքների պատճառով անջատումների քանակը, որոնք տևողությամբ, իհարկե, եթե նայեք ուշադիր լինեք, կարճապև են, սակայն այս անջատումները լինում են մեծ մասշտաբային, այսինքն Բեցում անջատումների պայմաններում անջատվում են համ գրեթե հանրապետության 1/3-ը, այսինքն բարձրալարման ենթակայաններում, երբ որ հոսանքազրկումը տեղի ունենում, ռելեական պաշտպանությունն աշխատում ու անջատումը 1/3-ը, իրանք տևողությամբ 15-20 րոպե են տևում, բայց ընդհանուր ժողովրդի մոտ մեծ արձագանք է ստացվում, քանի որ մասշտաբային անջատումը, Երևան քաղաքի կեսը անջատվում է, Էշմիածնի շրջանը անջատվում, Արմավիրի մարզի կեսը անջատվում է, դրա համար դա մեծ արձագանք է ստանում։ Սա բարձրավոր դիմասով։ Օգոստոսի 7-ին օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում ներկայացման ժամանակ էլեկտրոէներգիայի անջատում տեղի ունեցավ։ Բոլորը տեղյակ եք։ Այս առիթով հաղորդագրություն տարածել էին, բայց ևս մեկ անգամ ուզում եմ նշել, որ մինչև հայտնի վթարի օրը օպերայի մի քանի անգամ հուսանքազրկումներ էին տեղի ունեցել, ոչ ներկայացման պահին իհարկե։ Մեր ընկերության անձնակազմը մի քանի անգամ ստուգայց էր կատարել և պարզել, որ խնդիրը իրենց բալանսում գտնվող տրանսֆորմատորի թերություն հետ էր կապված։ Այդ ամենը մանրակրկիտ բացատրել էին թատրոնի համապատասխան աշխատակիցներին, ասելով, որ տրանսֆորմատորներից մեկը ենթակա է փոխարինման։ Թատրոնը անտեսել էր մեր մասնագետների կարծիքը, որից հետո տեղի ունեցել բոլորի հայտնի վթարը։ Ավելին, որոշել էին վթարի համար հեծին մեղադրել։ Վթարից հետո ևս մեկ անգամ մեր մասնագետները տեղում ուսումնասիրել էին պատճառը և նորից նշել, որ խնդիրը տրանսֆորմատորից է։ Արդյունքում օպերայի ղեկավարը նամակով դիմել է հեծին, խնդրելով մեր ընկերություն իր բարեգործական ծրագրի շրջանակում թատրոնի տրանսֆորմատորը փոխարինի նորով, քանի որ իրենք ֆինանսական խնդիրներ ունեն և իրենց միջոցներով չեն կարող դա անել։ Թատրոնի տնօրենի նամակը նույնպես իմ ձեռքի տակ է, որ ցանկանա, վերջում ես կարող եմ տրամադրել։